Այ այսպիսի հավեսով ու հաճելի տեսարանով ձեզ ասում եմ բարի լույս, բարի լույս սիրելիներ ջան, բարի լույս հարազատներ ջան։ Ինչպես եք, ինչպես ա ձեր տրամադրությունը, իմը ընտիր, քանի որ լայքեցի, չենք մոռանում տեսանյութը լայքելու մասին և մի հավեսով գրառում անելու մասին, սիրելիներ ջան, ու անցնում ենք մի բաժակ կոֆե խմելու, գնացինք։ Ես իմ կոֆեն դրել եմ, առավոտվա 8-ից էլ զարթուն եմ, որ ասեմ, սենց շատ գործեր եմ արել, չէ, ընդամենը իմ հաճույքով ու հավեսով ինձանով եմ զբաղվել, հիմա հարդարվել, Ալեքս, հլա այդ տելևիզորի մոտի տոպրակը բեր էլի, օ, մի հերթը հասել ա կոֆի խմելուն, այն դուխի շորտվեց, սա օգտանոց է, ոխ, ջան, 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 կասեք, խոհանոց, էս են են, լավ եք էլի, թարգեք, բարի ու թեթև ապրեք, բեր։ Դուք ձեր խոհանոցում չանեք, ես իմը ինչ ուզում են էլ անում եմ։ Так, սիրելի հետևորդներ, այս պահին ուտելիք չկա, ոչ մի բան չկա, ինչ էլ կա, սա սենց տոպրակներում դրած ա, ճաշ եփելու ժամանակ չկա, պետքություն էլ չկա, իմ թխած մրջնաբուններն եմ հետս տանում, բայ, թե տոպրակ, հա, լավ, սենց կանեմ ես մի րոպե, ու գիտեք, չէ, էս են իմ մուրազով պահն ա, այն որ ովքեր ինձ շուտվանից են հետևում, գիտեմ ես էս ինչ եմ ասում, ես երազում եմ այն պահի մասին, միշտ կամ վեշերով եմ գնում Երևան, կամ վեշերով եմ գալիս։ Հիմի այսօրվա իմ վեշեր, маленькая страна, маленькая страна։ Так, բայց եթե իրան, լավ, վեր սենց անենք, մի քիչ ակուրատնինկի լինի, սիրուն լինի, լավ լինի, ջիգյարով լինի, ստեղ են, չէ, ասեմ, ջիգյարով սեր, ախ, ջիգյարով սեր։ Օպպա, գոնե չի երևա, ինչ կա իմ տոպրակում։ Մի հատ գիշերազգեստ, խմորեղեն, մեկ էլ զարյադնիկներ, ախպես։ Էլ ուրիշ բան չկա իմ տոպրակում։ Այ մի հատ քեզ կտրտեմ, կտրտեմ, մենե ոնց կտրտեմ։ Էս, էս, կոֆե ջան, էփել ես, ճանապարհի փողը ունենք, պատկերացնում եք, ճամփու փողերն է քարտային սիստեմով։ Այ, վայ, էդ էլ ու պլց։ Это не надо, а вот это надо։ Էս ещё как надо, էս էլ վերցնեմ։ Դուս կառուցել շրթներդ։ Всё, ընտիր։ Եվ լավ ընտիր։ Մի հատ կոֆե ենք խմում, արագի մեջ մազերս թափելու եմ։ Մի հատ էլ պոմպադա կքսեմ, իսկ ավելի հավես ձևով ասած, շրթներկ, շրթներկս էլ կքսեմ ու կգնամ իմ սրտի աղջիկը։ Այս շորերս շատ սիրեցի, սիրելի հետևորդներ ջան։ Կոֆես չթափենք, կգնենք խայտառակ։ Հələ ինչքան հավեսն ա։ Սիրուն, ջիգարով, լավը։ Ռեզինս դնեմ ջեբս ու գնանք դալշե։ Այնտեղ նուշ եմ լվացել, փռել եմ, մինչև կգանք, ինքը արդեն կիսաչոր կլինի ու տենց ենք օգտագործում, սիրելի հետևորդներս։ Օրինակի համար, եթե ուշոտ տաքսի լինի 9-ի կողմերին, շատ կուզեմ, որ այսօր հետ գամ։ Բա չեք ասում, էս ուր եք գնում, մոռացել եմ ասեմ, էս ուր եմ գնում, էս ինչ հաշիվ ա։ Էդ куда я еду։ Так, էս լվացինք, ժամի մասին չմոռանամ։ Էս աբաժակս է, որ լվամ, նոր կսրբեմ։ Տեղ зарядник կդնեմ, էս Ալեքս, հա, լավ, ես կթափեմ։ Էս մի зарядник։ Մեկն էլ Սամսոնանց տանը կլինի, էլի։ Լավ է, էս մեկը տանեմ, ինչ կասեք։ Ով էր ինձ գրել։ 17 ինչ ես անում։ Որակով կոնտենտ եմ նկարում, սիրելի հետևորդներ ջան։ Ուրիշ բան չեմ անում։ Իրա լիցքավորիչը, գիտեք, չէ, ինչ արժե, 54,000 դրամ։ Ինձ մոբայլում ասեցին, որ մենք նույնիսկ չենք էլ վերցնում, Samsung-ի օրիգինալն է։ Իրան փոխարինել։ Չգիտեմ, 35 թե 40 բատեր չեմ լավ հիշում։ Այս կողմս կարելի էր դզել։ Գիտեք, մեր մեջ ասած, վայ։ Так, սաղ պատրաստ է։ Հարթուկս բայց վերհանեմ ու այս կողից դզեմ։ Այսպես լիցքավորում ու արեմ։ Սենց անենք։ Ով է իմ սրտով է։ Էս աղջիկը թամուս խելքի կտոր է։ Սենց ասենք։ Ասեմ, թե չասեմ։ Այ Անահիտը մեկ-մեկ սենց բարձր տրամադրում էլ ունենա։ Եկեք всё-таки մի հատ էս կողքով անցնեմ, էլի։ Ես գիտեի, որ սենց առնելու, ատամս ցավում էր, հանածան, то есть լինդս լավ, տեղը տեղին ցավում էր, մեղքս ինչ թաքցնեմ։ Շատ, շատ, կարելի ասել, անքուն գիշեր եմ ունեցել, սենց ատամի ցավ, իրան օրում ես չեմ ունեցել։ 44 տարեկան աղջիկ եմ, բայց տենց բանի ռաստ չէ եկել, ինչ որ հմի ռաստ եկա։ Ահա, հմի ասեմ, թե էս ուր եմ գնում։ Ալեքսիս հետ գնում ենք Երևան։ Հրավիրել են խնջույքի, Հալաբյանի վրա են գտնելու։ Դե որ հրավիրել են, ոնց չգնանք, ճիշտ չի լինի էլի, որ չգնանք։ Մեծ միջոցառում ա, մեկ ուզում էի շալվար, հետո ամեն դեպքում կանացին ավելի ճիշտ ա, ավելի լավ ա։ Սիրելի հետևորդներ ջան, դնեմ մի հատ սա էլ քաշեմ։ Գնանք։ Ես փոքր երեխու պես ես էլ էի ուզում Երևանը, գիտեք, որ սիրում եմ Երևանը։ Լույսերն էի ուզում։ Ալեքսս էլ ա ուզում, ասում է, մամ, կգնանք, չէ, տոնածառ, ասում եմ, անպայման։ Նես չէ, որ վարսահարդարս վատ գործեր արել, չէ։ Ես էի մեղավորը, որովհետև նորից եմ ասում, շատ անքուն ու ցավոտ, էն էլ ատամի ցավոտ ժամեր եմ անցկացրել, սիրելի հետևորդներս, բայց թե ոչինչ, Դժվարն արդեն անցյալում է, տանից շատ դուրս չեմ եկել։ Այ, որ ահա, այ, это другое дело։ Չմրսացնեմ, չցավացնեմ։ Այդքան մի բան։ Եղավ էլի, չէ, ինչ կասեք, կասեք Անահիտ ջան, այս կողմն էլ։ Ախր եթե մազդ ուղիղ է, պիտի ուղիղ լինի։ Այն գզգզված մազերը չեմ սիրում։ Եթե չեմ ֆենում, միանգամից չեմ ֆենում։ Բայց որ ֆենում ես, պիտի ուղիղ լինի, էլի։ Всё, ընտիր։ Ուզում եմ մեր տաքսիները ամառը մինչև 9, 9:30 աշխատում են։ Հուսամ այսօր էլ տենց կլինի, դեռ երեկ էր պատվիրելու վաղտ։ Ասին վաղը կեսօրից պարզ կլինի։ Ու դրա համար չգիտեմ, բայց ամեն դեպքում կգնամ Ռիմա տատանց մի հատ Բարլուս Բայրիգուն կասեմ։ Ճիշտ չէ էլի, գնաս հասնես չգնաս, что-то մի քիչ սիրուն չի իմ համար։ Ես չեմ սիրում տենց բաներ։ Ուրիշ դեպքերը միշտ իրանց տուն, գոնե կերուխումից հետո։ Դաժե բա չգնաս մի հատ իրանց տուն, իրանց տենաս ու հետ գաս, մանավանդ դեռ լույսը չէր բացվել, արդեն Ալան զանգեց, ուր եք, որտեղ եք։ Եթե մարդիկ ինչքան ուշադիր են։ Ոնց են ասում, խալխը ամուսնու բարեկամներից են դժգոհում, թու փառք Աստծու։ Ես չէ, վախտին եղել դժգոհություններ չեմ հրաժարվի, բայց պատճառը երեխա չունենալն էր, սիրելի հետևորդներ ջան, զուտ էդ էր պատճառը։ Ուրիշ դժգոհություն իմ հանդեպ կամ ես իրանց չի եղել, բա չեք ասում, Անահիտ աղջիկ, բա սաներ էդ։ Էս էլ սենց։ Իմ էս տոպրակի մեջ ամեն ինչը նորմալ է։ Неужели ես առանց վեշ եմ գնում Երևան, Աստված ջան, հավատս չի գալիս, որ էդ է։ Հիմա Ալեքսս հագնված, բոթաս, մոթաս, սաղ հագել ա։ Օй, պուդրաս, Անահիտից նվերած կրեմ պուդրան իրար վերցրել եմ վերջի պահին, թե ոչ, հա, վերցրել եմ հեսա, էս սենց, սիրելի հետևորդներս, всё, պատրաստ ենք մենք, մի հատ էլ տանեմ աղբը թափեմ առավոտվա, ցրտին չեմ ուզում Ալեքսից տարածելն, թե չէ Ալեքսը մի վաղուց վազացրել էր։ Ամեն դեպքում, ինչքան գիտեմ, որ հետ եմ գալու, այդքան էլ կասկածում եմ, որ հետ գամ։ Դրա համար եկեք սրան անջատեմ։ Ես իմ ինչ կարգի մառոզ չի, որ մտածեմ տունը կցրտի։ Փռից ինչ-որ մի բան կառնեմ Ալեքսը կուտի։ Մարշրուտկով ենք գնալու։ Այնքան սիրում եմ ես այդ մարշրուտկեն, տեղը լեմ, բոլ։ Այս ձմեռ սեզոնին այն մի քիչ ավտոները վեր են ունում, տաքսի անում, ամեկս էլ մի շուբա, մի սումկա, դառնում ա մի հատ խիպիշ։ Իսկ մարշրուտկում հնարավորությունները լավն են, թե ամռանը, ամռանն էլ էս չէ ուզում, լենը լավ նստես, թե ձմռանը, Այս իմ կիտրոնաջուրն է, գիտեք, որ անբաժան է ինձանից։ Սրանց էլ խմում եմ, խմում, չեն ուզում պրծնել, մեկ-մեկ մոռանում եմ, այսօր էլ է մոռացել, այնքան էլ մեծ են, շատ են մեծ։ Ամեն դեպքում սա էլ խմեմ։ Ոյ։ Մի հատ էս պուպուշկին նայենք։ Всё, գնացի մի երկու մանր գործ էլ ունեմ, դա էլ անեմ, որ էս աղբի նոր տոպրակն է, այն մեկը տանեմ թափեմ ու ճամփա ընկնենք։ Հացի որ տատը տեն, չէ, չէ, լավ չի։ Ացի մեջինն ա լավը, Մեջինն ա լավը։ Մեջի թագավոր բան է։ Գլխարկը լա տես իրա գույնի էր, ուրա գլխարկն ազիս։ Չիլաստին այ, փոջուր է վախ, մեծ է վախ, այլ այդ ցեպուլեպը կոչկեն։ Դեռ մի կոչկի, մա։ Նա գլխարկը դի մի հատ տենանք սա։ Տատը թափթփված բաներ չի սիրում։ Դուք գալիս Առաջի անգամ նա ճակատ է ծածկի։ Հա, սիրում եմ։ Ականջը ճակատը։ Հա, ուղարկի։ Բա ինչու ես տատին ջղայնացնում։ Տատն ասում է, Արի կոնֆետ տար, Ալեքս։ Լավ է, հավես լիներ, որ կոնֆետ։ Ու սա կոնֆետը պար, նրա են ձմեռ պապը, որ այն ձմեռ պապը։ Ձմեռ պապովն ես ուզում, բացի։ Հա, հա։ Բացի, բացի։ Էս տատի տունը Երեկվանից ես դու դա ուզում։ են համբերի։ Կգաս դու սաղ կոնֆետների տեղն էլ գիտե իրեն։ Ինքն էլ գիտի, նեն Բանի չի որ մեջ էր, չգիտի։ ինչ էր, չէ՞, չայնիկի մեջ Հա։ Արի, ո՞րն ես ուզում, արի, տար։ Փոջուր Ես, ինչը։ Ինչը։ Կոնֆետ ո՞րն է, էն էիր ասում, գնա վեկը։ Հա, ես եմ Վեկը։ ասում։ Ոյ ղուրբան, ամենալավը։ Վեկը տալ բաց։ Սա Նարեկը բայց սու մենակ Ալեքսը, սա հա։ բաց է։ Հա, բաց։ Սոֆե ջան, լավ տա։ Ամենասիրուն ջան։ Բացեցիր, չէ, վարորդը կզանգի, Ալեքս, ես։ Սիրունները ամենասիրունը։ Էն մի թող թերի դուրն ա զանգել, ասում ա, բաբուլա ջան։ Հա։ Այ ինչ ասեցիր։ Սիրում եմ այս պահը։ Այլն քեզ կուտեմ։ Բացեցի տեղ-տեղ լսեցի, թե չլսեցիր։ Էնա սաղ քշե տղտղ էին անում, ազիզ ջան, հավատա։ Տղտղ էնը թե ինչ են տղտղ։ Գնացինք։ Հետևորդն այս ջան։ Եկել ենք մտել Գավա լցակայան։ Մեր լեռներին նայում, սիրում ենք, չէ՞։ Սեքս սարեր, մոտ սարեր։ Ասել իմ տղեն։ Նստել ենք տաքսի, որովհետև ժամանակ չունենք, 20 րոպե ա մնացել։ Մեր մեքենան մինչև ավտոկայաններ գնում, ես իջել եմ Համալիր, դե տարածքը լավ գիտեմ, ու որ արագի մեջ տեղավորվենք ու գնանք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, եկել ենք, հասել ենք Երևան, ցուրտ ա, առաջինը որ ասեմ։ Հետո 20 րոպե ունենք միջոցառումը մեկին ա սկսելու։ Մեր մարշրուտը մինչև ավտոկայան էր, բայց մենք իջել ենք Համալիր, ու որ տրանսպորտով էլ կարող էի գնալ, բայց ժամանակս չէր հերիքելու հաստատ։ Դրա համար գնում ենք տաքսով։ Հիմա որ գնա, միջոցով։ Հա։ Ալեքսը չգիտի դեռ այս ուր ենք գնա։ Կգնանք կիմանա։ Հա։ Ասում եմ, ամեսպի ենք գնա հանդիպման, ասում եմ, հա, բայց իրականում ուրիշ է։ Հուսամ կհասցնեմ թեմը։ Հալաբյանի թեմն ենք, այն համալիրը, այն էլ Հալաբյան։ Այտենց բանես։ Սենց խցանումներով եկել, փորձում ենք գնանք, հա, դու ավտոբուսների ներս նայա։ Հա, ուզում եմ, հա, կարելի ավտով է գնաս իր։ 33-ով ենք կգնանք։ Հա, 33։ Բայց ժամանակ չկա, լավ է քիչ։ Լավ, լավ, ոչինչ, որ տաքսի կանգնացրել, բայց թե ոչինչ։ Ալեքսի սրտով չի, որ տաքսի նստել։ Թե չէ 33-ով է կգնաս։ Նես չի, որ սրտով ա, բայց թե մեկ-մեկ տաքսիները փրկություն են։ Այստեղ ինչ ենք տեսնում, տոնածառ։ Ամենուրեք տոնածառ ա։ Ո՞ր ա որ։ Թեյապարանն են ինչքան էր սիրուն, ինչքան էր լավը աննկարագրել։ Զարդարված, Հա, տոնական, ազնիվ ճամբա։ Հա։ Սաղ զարդարել են, բան չես ասում։ Այստեղ ճամփ էր, չէ՞, որ մենք Բայց մի որ հա, էտա։ Ահա։ Ջան, եկել ենք սենց մի տեղ։ Արի հիմա առաջ գնանք։ Նայեք, մեր քաղաքում մենք սովոր ենք, որ սենց մեծ ինչ-որ շենք լինի, սրահ լինի, գնանք։ Երևան մի քիչ ուրիշ ա երևի։ Հեսա հասկանանք։ Հա։ Սխալ ենք եկել։ Այ սենց ա։ Տաքսու նավիգատորը սխալ էր բերել։ Այս մինչև էստեղ ենք եկել։ Ես էլ զարմացա։ Տենց ինչ-որ նա ինչ։ Բայց մի հատ նկարենք ձեռի հետ։ Ալեքս։ Ասա։ Ու հիմա այստեղ ենք։ Ես ուզում եմ, որ այս երեկո Պարգևի ձեզ միայն բարդ տպավորություններ, մեր շուրջի նոր գաղափարներ և համարձակ լուծումներ, և լեցուն լինի հեքիաթներով և միայն ձեր ժպիտներով։ Իսկ ի՞նչ է, մենք չենք լսելու, թե իմ սիրելի թոռնիկներին երբ են մոտարավոր արտասանելու, ինչպես թե, մենք այստեղ ենք նրանց լսելու համար նաև։ Տվեք, պապ։ Ասա, Ես երեխաների համար Հեռախոսը թող։ հետաքրքիր մի խաղ։ Սուրան, չսկս ես նորից, մենք այստեղ չենք կարող պահպտոցի խաղալ, արաբների մեջ չենք կարող ֆուտբոլ խաղալ, մենք այստեղ ամեն ինչ արտոնություն կանենք, ինչ ֆուտբոլ, ինչ բան։ Այս խաղը կոչվում է «Այո և ոչ», ոչ մի ֆուտբոլ էլ չենք խաղալու։ Մենք ձեզ հարցեր ենք տալիս, եթե դուք համաձայն եք, տալիս եք դրական պատասխան, իսկ եթե համաձայն չեք, բացականչում եք ոչ։ Պատրաստ եք։ Դե ինչ, սկսեցինք։ Ձմեռ պապին հայտնի է Հագնվեցինք ու գնացինք։ Ահա, դե գնացինք։ Դե գնա, գոհ ես, ալե։ Всё։ Գնացինք։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, շատ հավես, լավ ժամանակ անցկացրինք, հետ էլ տաքսի։ Տաքսին սխալ տեղ մեզ տարավ, հետո հետա ուղղեցինք։ Հիմա գնանք դեպի մետրո ա մեզ պետք։ Սպասիր, Ալեքս։ Մի րոպե։ Մի րոպե, չէ։ Չէ, ես չի կարող։ Ես ուրեմն, սիրելի հետևորդներս, պայմանավորվել ենք մեր Սիլվայի հետ, որ քայլենք, ինքն էլ ա քայլել սիրում, մենք էլ ենք շատ սիրում։ Պայմանավորվել ենք և միջոցառումից հետո հրապարակ հանդիպենք, մեր հավեսով ֆրֆռանք, քայլենք, վայելենք լուսավոր Երևանը։ Էն էլ հյուրեր ունի, ասում եմ, դե թող մնա հետո, չէ, ասում ա, որ ձեզ չտենանք, չի լինի։ 10 տրոլեյբուս է, դաժե ստեղ ա հասնում, այ, դե մնա։ Չէ։ Ահա։ Ու սիրելի հետևորդներ ջան, հիմա գնամ Ռաֆիա, Ռաֆիայից հասցեն մարդու չասեմ, բայց իրա տան տեղը գիտեմ, սենց ասեմ։ Մետրո նստեմ, գնամ, Սասունցի Դավիթ կայարանը իջնելու եմ, հետո գնամ դեպի իրանց։ Ալեքսը էն ոնց ա դավոլնի, էն ոնց ա դավոլնի։ Կհանդիպենք շատ շուտով, պակա, պակա։ Հրա հարցնեմ, ասեմ, մետրո հարց։ Չէ, էլի գնամ։ Մենք համարը գիտենք։ Հա։ Լավ, մամ, չես ուզում, չեմ հարցնեմ։ Ինչի՞ց պետք է հարցնեմ։ Դե վсё։ Կարամ։ Բայ, բարև, բարև ձեզ։ Ոչինչ, դուք։ Ահա, սիրելի հետևորդներս, եկել ենք հասել բոլորիս ծանոթ կայարանը։ Ինչքան ճիշտ էր իմ հիշողությունը, ես այն անգամ եկանք, արի Ալեքս, ուրիշ տրանսպորտով, մի լրիվ ուրիշով։ Սիլվան բացատրել էր, որ վերև։ Ախր գնում եմ ու զգում եմ, որ էդ չի, հա։ Հա։ Ու էտա, լավ էր, վիդեոզվանոկ արի, ասում ա լավ ճիշտ էլ հիշում ես, Անահիտ։ Ասեց նա ինձ սիրուն ա։ Հա, ոնց է տոնածառին նկարենք նոր։ Տոնածառին, հա։ Նկարենք։ Նա ինչքան հավեսն ա։ Թե չէ, ավտոս կարա ինձ նկարել։ Գնա դե։ Արի։ Ահա։ Այդտեղ կանգնի, այդտեղից նկարը։ Օպա։ Այ, սենց։ Ահա։ Արի, պրծավ, всё։ Ֆոտոսեսիան ավարտվեց։ Դու տես փողոցները լավ սովորի, Ալեքս։ Հես, աստեղ էլ ա 2026 ջրա։ Արի, Ալեքս։ Չէ՞։ Հա։ Դե չմնաց, քարտը տաս ինձ, ես կվճարեմ։ Ախ, այդ այնքան սիրուն ա ամեն ինչը, բա որ էս ա լույսերը վառեն։ Կվառեն, կվառեն։ Ասեք։ Արի, Ալեքս ջան։ Ալեքս։ Շուտ-շուտ արի։ Արի, արի, արի։ Ահա։ Մամ, էդ ո՞վ է։ Այսինքն։ Բացկոված են։ Գոնե ծաղիկ գտնեմ, ծաղիկ վերցնեմ։ Ժողովուրդ, օրը տաքացավ։ Այս պահին ժամը 4-ն է։ Ու մենք բարձրանանք հույս ունենալով, որ մի փունջ ծաղիկ կգտնեմ։ Վերջը կետ մի հատ քաղցր, բայց թե ես ծաղիկ էի ուզում։ Էս մետրոն շատ է հեռու, մամա։ Մետրոն արդեն անցանք։ Հա, ճիշտ է։ Ուրեմն քայլում եմ ու մտքիս մեջ մտածում, ասում տենաս ճիշտ եմ գնում, թե սխալ, թե Սիլվայի հետ ոտք քայլելով, ինքն էլ ա քայլել սիրում, ես էլ, մեկ էլ էս շենքը աչքովս ընկավ, ասի վայ, ուրեմն ճիշտ ա։ Էն անգամ առաջի հարկն էր, վերևի ցոկոլը տվավ, իսկ հիմա խնդրեմ, пожалуйста։ Ալեքս, նայ, որ ծաղիկներ աչքովդ ընկնի, ձեն հանես։ Ես որոշել էի Նոր տարում իրա մոտ գամ։ Էն էլ շաբաթն ուրբաթից շուտ եկա։ Ես իմ սիրուն մի բան, հեչ չլինի վարդ։ Ահա։ Օրագլի կարգը։ Էն մի մայթում էլ ձեռի հետ նայ։ Էն մի մայթը ծաղիկ։ Այ ասում եմ մարդու հետ տենց ես էլի շփվելու։ Տեսեք, ստեղ էլ ա զարդարած, որ ինքը քո տան տեղն իմանա, դու էլ իրա։ Այսենց։ Բայց ինձ ծաղիկ չկա, Հա, այո, թարս է էլի։ Շատ թարս է։ Լավ, ոչինչ, հետո կա։ Ասես թե չկա։ Շատ է հենց։ Խոզիս դեռ ունենք գնալու։ Հա, հասկացա, բայց ափսոս եմ, ծաղիկ չկա։ Էս լավ է, շատ, էլի։ Չէ, ուզում եմ ոտով գնանք։ Տոնածառը չես ուզում տենաս, Քանի ես ուզում տոնածառը գնամ։ որ մթնի։ Դե հա, շուտ գնանք ու նստենք ավտոբուս ու գնանք ջան, ասի, էլի։ Այդքան շուտ չենք գնալու։ Սա է կարա գնա չորրորդ մասի։ Այ Ալեքս։ Հա, մենակ ես ավտոբուսը։ Չէ, սենց 22-ն ա գնում։ Բայց կգնա որ։ Դե չմանաս, կապտաս ավտոբուսի մեջ կուչա։ Ես էլ հրապարակի տոնածառն եմ ուզում գնամ։ Ոչ տոնածառը։ Հրապարակի տոնածառն եմ ուզում եմ, այդքան հրապարակ։ Ախ, Տեր։ Գյումրի տոնածառը սիրում եմ, բայց էլ չեմ։ Էն ինչ ես ուզում։ Հեռախոսը տուր ա։ Բանումս է։ Հա։ Դե վсё։ Հա, տեսա բան կա։ Կգա, կգա էլի ավտոբուսը։ Էս պուրակներ ա փակված, ոնց տան։ Չէ։ Այնա ծաղիկի խանութը, չէ՞։ Ասում եք, սկի մեր քաղաքում չի սենց աղբի վիճակը, քաղաք եմ է ասել։ Մամ, հա։ Իմ Ստեփանավանն ուրիշ է։ Вообще Գնացինք дальше։ Իրոք որ չկա ծաղկի խանութ, բայց խի ասենք за что։ Դեղատուն։ Աչքի սա այն մյուսն է։ Այս ա՞։ Չէ։ Այն մյուսը։ Ես դες վիդեո եմ անում, չեմ նկարում, այո, այո։ Նայեք, Սիլվայան տանը կարգին նոր տարի, Ալեքսը, սաղ նկատեց, սաղ։ Նայեք, ճաշակով տոնացած, ոչ։ Новогоднее настроение։ Շատ ճաշակով է Սիլվա։ Էս դու մեծ տոնածառն ես։ Ես էլ ձնով ունեմ։ Նայեք, ինչքան սիրուն է, ամեն անգամ նոր տարվա հոտ է գալիս։ Կուկու, էս էլ ես։ Ջուր խմենք հայրենիքի ջուրը։ Հայր, ես էլ եմ ծառը։ Մի հատ նայեք, էլի, ամեն կողմը Սիլվայի մոտ նոր տարի է։ Ջան, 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 ջան։ Մի հատ ստե նայեք։ Այստեղ են, էլի ասում, տարիքը կապ չունի։ Եկանք ձեռքերներս լվալու, գալիս ինչ արի Սիլվա։ Ոնց է Սիլվա տոտը։ Եկա որ ձեռքերներս լվանք, մի հատ նայեք, էլի։ Ոնց է։ Մի հատ ստե նայեք։ Ալեքս, դուռը փակի, որ չցրտի վառածը։ Կարգին նոր տարի։ Բա հո չէ, թիթիզ միթիզ։ Ստեղ մի հատ ձեռքերս լվանամ ու գնանք մի կոֆե խմենք։ Ասեմ, որ լավ, հաճելի, հավեսով ընտիր ժամանակ ենք անցկացրել։ Նայեք, ստեղ էլ ա նոր տարի։ Ասում եք, մարդը ինչքան հավեսով է։ Իզուր չի, որ շատ եմ սիրում, ձեզ բոլորիդ էլ եմ շատ-շատ սիրում։ Այնպես որ սիրում եմ բոլորիդ, շնորհակալ եմ ձեր գեղեցիկ մեկնաբանությունների, ամեն, ամեն, ամեն սենց լավ բաների համար։ Շատ շնորհակալ եմ, գնացի։ Չմոռանանք այս փոքր հավես պահերը ֆիքսել, սիրելի հետևորդներ ջան։ Անգամ սրբիչը, անգամ սա, մի խոսքով, հավես տեսարան, մի խոսքով էլի, հավեսով տեսարան, գնացինք։ Օխայ, լավն էր, սառը, մաքուր, լավ, ես Երևանը, ես եղանակին եմ սիրում, հազարով չի։ Ահա։ Նոր տարի, նոր տարի է, նոր տարի։ Խնդրեմ։ Նայեք, ինչ լավ զրուցում են։ Սին։ Ահա, կիսվում ա հետդ։ Վայ, բա էս ես ինչ հավես, այ Սիլվա։ Ոխ, սոխ հավես ա։ Անա, Ինչ հավես։ Չէ, ես կողմ էլ կնստեմ։ Լավ, Ոնց ես նստում, սեղանի մոտ պետք է նստես։ Կարգին։ Լավ, ես ես Դու Ալեքս, դու խորացի տենց, մաման կնստի կողքը, տասը։ Հավեսն է։ Սիլվա տոտա, զանգում են։ Եք չենք կարող, մենք նոր տարվա թողի պահից կտրվենք, այս հավես պահերից։ Մի հատ ստե նայեք էլի։ Այսա երեկոյան ավելի սիրուն կլինի, ավելի հաճելի։ Ինչքան սիրուն է։ Ասում եք, ստեղ ճյուղերը, այստեղ մենք, հավես հաճելի, լավ վիդեո։ Ահա, լավ բաժակին սիրուն ա։ Հավես։ Եկեք կոֆե խմենք։ Հացը կերանք վերջացրինք, ժամը հասավ սուրճին։ Եկավ մեր հրաժեշտի պահը, այս հավեսով, ու ստեղ Սիլվան, ինչպես միշտ, իր ռեպերտուարի մեջ։ Ալեքսի ուզած ձյունով տոնածառն ա, որ ինքնին հատուկ քո անկյունի համար։ Ոյ, Շատ Վայ, օպրե։ Պամ, ես մաման կկա։ Էս որտեղ ես պամ։ Ալեքս, Ես է քեզ սիրում պատնաս։ ապրես, շատ շնորհակալություն, շատ, շատ, շատ։ Շնորհակալություն, Սիլվա տոտա, ապես Սիրուն են անկյունը, անկյունի վրա կսազի, հիմա։ Ապրես։ Հա, ուզում էի, զուտ այդ անկյունի համար էի ուզում։ Շատ շնորհակալություն։ Բայ, Շնորհավոր նոր Ապրես։ նոր տարի։ Ապրես, ապրես։ Արտյոմի նոր տարին է շնորհավոր։ Հա, նայեք, տեսեք ինչ կարգի խցանումներ ա, տրանսպորտի մեջ են, այս կարգի խցանում ա։ Վերջ, սիրելի հետևորդներս, այսօր էլ ավարտվեց մեր օրը, նվերներով չկիսվեցի, որովհետև պահը հեչ հարմար չէր։ Հիմա ձեզ ասում եմ բարի գիշեր, լավ եղեք, առողջ ու երջանիկ։ Իսկ մենք մի քիչ քայլենք, Ալեքսը հրապարակ ա ուզում, որ տեսանյութը շատ տենց երկար բարակ չլինի, հետո են ուզում եմ մի քիչ տարբերվող տեսանյութ անեմ, դրա համար բարի գիշեր ասեմ, նվերների մի մասը տեսաք, մյուսը չէ, էդ էլ պահը կգա, ցույց կտամ։ Դե ինչ, բարի գիշեր բոլորիդ։